Լավ ընտանիք կազմելու Թինաթինի աղջկական երազանքը այդպես էլ երազանք մնաց։ 19 տարեկանում նա հանդիպեց իր կյանքի միակ անբաժան տղամարդուն՝ Վարդանին։ Ամուսնական 9 տարիները համերաշխության ու սպասումի էին կարոտ։ Թինաթինը սկզբում երեխաների ծնունդին էր սպասում, իսկ հետո էլ արդեն համերաշխ ընտանիք ունենալու իր երազանքին։ Շարունակական վեճերն ու 5-րդ երեխային Վարդանից հեռու լույս աշխարհ բերելու հույսը Թինաթին Սարգսյանին այսօր բերել է երկրի TV1 թոք շոուի տաղավար։ Սպասումի պահեր, կիսաբաց լուսամուտներից ներս։